Աբովյան վարչապետի ուղիղ եթերից արդեն կարծես թե պարզ է դառնում, որ կառավարությունը գնում է ամուրսարը շահագործելու ճանապարով, եւ ինչպիսին է լինելու Բարգավաճ Հայաստանի դերակատարում այս պրոցեսներում, դուք միանալու եք պայքարող քաղաքացիներին, թե փորձելու եք բացատրել կառավարության դիրքորոշման հետ համաձայնելով, որ շահագործումը ի նպաստ է լինելու մեր պետությանը։ Տեսեք, ինքնին հարց արդեն մի քիչ ինձ համար անհասկանալի է, որովհետև ամենասկզբից, երբ որ ամուրսարի խնդիրը արդեն իսկ բարձրաձայնվել էր, Բարգավաճ Հայաստան կուսակցության դիրքորոշումը, որը երեկ վերահաստատվեց պարոն Ծառուկյանի կողմից, հետևյալն է. Յուրաքանչյուր պրոցես, յուրաքանչյուր ընթացք, որը տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում, պետք է վիճահարույցների մասին է խոսքը լինում, պետք է ընթանա միայն և միայն հանրային կոնսենսուսի շրջանակներում։ Իհարկե, ամենահետաքրքրված կողմը, որ հանկարծ այս կամ այլ ձևով սրացումներ չլինեն, դա մենք ենք, որովհետև մենք հասկանում ենք, որ յուրաքանչյուր դեպքում յուրաքանչյուր սրացումը բերելու է բավականին բացասական հետևանքների։ Վերահաստատեմ կրկին ևս մեկ անգամ սկզբունքային դիրքորոշումը, որ մինչև չլինի հանրային կոնսենսուս, ոչ մի հանքի շահագործման մասին խոսք չի կարող լինել։ Չկա կոնսենսուսը ձեր տպավորությունը։ Դե հենց նա է խնդիրը, որ իշխանությունները հրճակելով իրենց ժողովրդի, հա, իշխանություն, ինչպես ինքն են հաճախակի ասում, պարտավոր են գործադրել բոլոր ջանքերը և չսահմանափակվել ժամանակի մեջ, սա է շատ կարևոր, վերջնա ժամկետներով չխոսել, միջալով սա բոլոր կողմերին է վերաբերվում, այլ նստել և կայլ արգալ ստեպ բայ ստեպ մանրակրկիտ այդ հարցի կոնսենսուսային լուծման եղանակներ փնտրել, որովհետև ինձ մոտ տպավորությունը, որ կամաց-կամաց մենք գալիս ենք դեպի այդ վերջնաժամկետային ինչ-որ տրամաբանությանը, դա կտրուկ սխալ է, միայն և միայն հանրային կոնսենսուս և հանրային համաձայնություն։ Մենք որպես նաև խորհրդարանական թվով ամենամեծ ընդդիմադիր խմբակցությունը, ինչ-որ հաշվարկներ և այլն կատարվել է, օրինակ ամուրսարի շահագործումը, տնտեսական առումով ինչ օգուտներ կտա։ Տեսեք, հաշվարկները իհարկե կան, սակայն ստեղ ավելի կարևոր է այս հաշվարկը, որը հաճախակի որպես որոշակի մի փաստարկ է բերվում, որ հանքը անպայման պետք է շահագործվի, հա, որը շատ զարմանալի, օրինակ խոսում է $400 միլիոն մասին, իսկ երբ որ մենք նայում ենք պարզապես պատկերը, հա, միգուցե նույն հեռուստացույցով, թե այնտեղ ինչ աշխատանքներ են տարվել, այնտեղ իհարկե $400 միլիոն աշխատանք չի տարվել, միգուցե ինչ-որ, չգիտեմ, ուրիշ ծախսեր են եղել։ Նկատի ունեք դատարան, եթե դիմեն, այդ հնարավոր փոխանցում։ Այդ գիտեք, ես ոչ թե նկատի ունեմ դատարան դիմել կամ չդիմել, ես նկատի ունեմ ընդամենը մի բան, որ այնինչ այսօր ցույց է տրվում որպես $400 միլիոն փաստացի ներդրում, դա նույնիսկ վիզուալ չի երևում, դա է խնդիրը, ինչի համար ես բերեցի դա որպես օրինակ, կամ բազմաթիվ է այդ ընկերությունը կամ մոլորեցնում է։ Տեսեք, ես ինձ իրավունք չեմ վերապահի տան որակավորումներ, քանզի չկա փաստաթղթավորում, առայժմ չկա, հա, ես այդ փաստաթղթերը չեմ տեսել, ես պարզապես հարցադրումներ եմ տալիս, որը այսօր հանդիսանում են որոշակի այդ արգումենտացիոն հենքերից մեկը, երբ որ գնում են որոշակի բանավեճներ գործարկել, թե չգործարկել, շատ այս կարգի խնդիրները իրենք շատ բաց են, իրենք բազմաթիվ են, և կոնսենսուսին հասնելու համար հենց ամենակարևորն է, որ այդ բոլոր խնդիրները պետք է մանրակրկիտ ա. ուսումնասիրվեն, բ. Բարձրաձայնվեն։ Ժողովուրդը, ինչպես որ ես փուլում է հայտարարում, հատկապես այդ Ջերմուկի բնակիչները, այդ ամուրսարի պահապանները, եթե այսպես ասենք, որոնք փակ են պահում արդեն ինչքան ժամանակ է ճանապարհը, երեկ էլ հայտարարեցին, որ չեն պատրաստվում բացել, ավելին կոչարեցին մարդկանց միանալ իրենց և այլն, որ որևէ կարծես թե կոնսենսուսի հասնելու այսպես հեռանկար չկա։ Այս պարագայում դուք ինչ եք պատրաստվում դուք անել որպես քաղաքական։ Մենք այս պարագայում կանենք ամեն ինչ, որ հանկարծ սրացման չգնա։ Իսկ դրա վտանգը տես։ Դե գիտեք, ներքին քաղաքականություն և առհասարակ քաղաքականությունը նաև, որ շատ հնարավոր է լինի սրացում, ես ոչ մի բախումներն ես դե չեմ ուզում, հիմա հասկանում եք, ինչ որ կանխատեսումներ անեմ, կարող եմ ասել մի բան,
ոչ մի դեպքում չի կարելի թույլ տալ սրացման, եթե հանկարծ եկավ սրացում, իհարկե մենք միանշանակ դեմ ենք լինելու և կգործարկենք բոլոր այն իրավական, յուրաքանչյուր սրացմանը չի կարելի հանկարծ, գիտեք, սենց կոտոշ-կոտոշ, սենց չէ, պտի լինի կամ չգիտեմ, ու օրինակի համար, ստեղ պետք է ամենակարևորը հասկանալ, որ կոնսենսուսը նա ենթադրում է մանրակրկիչ, շատ դժվար, բայց այդ երկխոսությունը, այդ երկխոսությունը չպետք է կտ